Ժողովուրդ, մի հատ նայեք, ինչով եմ ձեզ հետ ուզում կիսվել։ Մուշով կաթնամթերքով։ Հիշում եք, որ Հոլիվուդի բոլոր հայկական խանութներով գնացինք, Մուշո կաթնամթերքի կաթնաշոռն էինք փորձում գտնել, այդպես էլ չգտանք։ Իսկ հիմա ես ոչ միայն սա ունեմ, այլ նաև տեսականի։ Քանի որ հիմա լամաջո եմ ուտելու, թաները բերել եմ, որ վայելեմ։ Ի դեպ, սա թարխունով է, սա շատ համեղ է, փորձել եմ։ Իսկ այս տարբերակը կարծում եմ առանց գազ է, բայց իրենք գազով տարբերակն էլ ունեն։ Cream cheese-ը, սա չգիտեի, որ իրենք ունեն, սա գիտեք, չէ, առավոտյան բեգել հացի վրա քսում եք, ինչ հիանալի նախաճաշ է, այնպես որ կարող եք վայելել։ Իսկ կաթնաշոռը դա առանձին պատմություն է, ես պիտի ձեզ ցույց տամ, թե ինչպես պիտի սա ուտել։ Այնպես որ սպասեք։ Հիմա պիտի վայելեմ թաները լամաջոյի հետ։ Շատ համեղ է, ժողովուրդ, շատ։ Փորձելուց հետո միայն արդեն Մուշո կաթնամթերքից եմ օգտվում։ Դուք էլ փորձեք։